Մարտի Ռոսյանը իր Facebook-յան էջում գրել է. 4 տարի է անցել Ղարաբաղյան կլանի կառավարման ավարտից։ Այս 4 տարիների ընթացքում կլանի պարագլուխները աջ ու ձախ Հայաստանի եւ Արցախի մասին հարցազրույցներ են տալիս, դնելով իրենց փրկչի տեղ։ Այն մարդիկ, ովքեր Հայաստանում չեն ապրել, երևի մտածում են, թե Քոչարյանն ու Սեյրանուհանյանը ինչ-որ կապ ունեն բանակաշինության կամ պետականաշինության հետ։ Իսկ իրականում ես առաջարկում եմ կարդալ այս նյութը, որպեսզի իմանաք եւ պատկերացում կազմեք, թե նկարում պատկերված մարդկանց կառավարման օրոք ինչ էր կատարվում Արցախի պաշտպանության բանակում ծառայող զինվորների հետ։ Առաջին, զինվորներին որպես տրուկ էին օգտագործում, գեներալներին, պաշտոնյաներին, սպաներին պատկանող բազմաթիվ հյուրանոցներ եւ դղյակներ կառուցելու համար։ Օրինակ այդպես է կառուցվել Ճարտար գյուղի դղյակն ու Խարավաճարի զորամասի հրամանատարին պատկանող հյուրանոցը։ Երկրորդ, Քոչարյանի օրոք 2000-ականների սկզբին Արցախի զորամասերի զինվորներին բոլորը Հայաստանից էին տեղի բնակիչներից ոչ ոք չկար։ Անասունի նման քշել էին ծանր ֆիզիկական աշխատանք կատարելու համար։ Նրանք Շուշիից դեպի Հադրութի շրջանի բոլոր բնակավայրեր գետնի տակով համացանցի լարերն էին անցկացնում։ Բջջային ընկերությունը բանվորների համար աշխատավար ձեր հատկացրել, բայց այդ դժոխքային աշխատանքը խեղճ զինվորներն էին անում։ Մի աման տակ ճաշի դիմաց։ Հադրութի շրջանի առաջին պաշտպանական շրջանի զինվորներին, որտեղի հրամանատարը Արցախցի դաշնակ գեներալ էր, տարել էին անտառներ փայտ կտրելու։ Այդ փայտերը Ղարաբաղյան կլանի պարագլուխները Հայաստան էին տեղափոխում, որտեղ 1 կուբամետրը 35,000 դրամով էին վաճառում։ Մի քանի տասնյակ ուժեղ զինվորներ ավտոմատները ձեռքին, չգիտես ինչու, ամբողջ օրը հսկում էին Մարտակերտի շրջանի Չլդրան գյուղի դաշտավայրերը, որոնք ոչ ոք չէր կարող այցելել, քանի որ շատ խիստ վերահսկվում էին։ 3 անգամից զգուշակեք, թե ինչ էր այնտեղ աճեցվում։ Հարց. Ինչու պիտի Հայաստանի Հանրապետության բյուջեից պահվող զինվորը սահմանները պահելու փոխարեն հսկեր այդ դաշտերը։ 24 տարի շարունակ հայ զինվորներին տեղափոխում էին զորամասից, որպեսզի նրանք անվճար հաստակամակ գեներալների դղյակներ կահույք տեղափոխեն։ 1994-ից 2018 թվականներին 24 տարի շարունակ զինվորի սննդակարգից 1, 2, 5 և 6 պաշտպանական շրջաններից գողացվում էր 70-ից 75% միս, 40-ից 50% միս, 3-4 պաշտպանական շրջաններից նաև Շուշիում և Ստեփանակերտում։ Զորամասերում թողնում էին ոսկորները, պոչերը, տոտերը եւ ամենավատ միսը։ Զինվորի սննդակարգում պիտի լինեին խիստ կարգավորված քանակով ածխաջրեր, սպիտակուցներ եւ ճարպեր։ Գողացվում էին նաեւ մնացած սննդատեսակները. տոմատի մածուկի 30-ից 40%, բրինձի 20-ից 40%, մակարոնեղենի 15%, ձվի 30, կարաքի եւ մարգարինի 40, շաքարավազի 30-ից 35% եւ լոբու 50% եւ այլն։ 24 տարի շարունակ տարօրինակ կերպով դիրքերում քնած զինվորի ձեռքից գողացվում էին ավտոմատներ եւ դիպուկահարի հրացաններ, որից հետո զինվորներին մեղադրում էին, թե իբր քնած էին ադրբեջանցիները եկան գողացան։ Խեղճ զինվորներին բերդում փակում էին, իսկ ծնողներից գումար կորզում, որպեսզի տղայի վրայից գործը հանեն։ Ըստ լուրերի այդ գողացված զենքը բանակի հանցավոր բանդաները գիշերով վաճառում էին երրորդ երկրներ՝ Ջաբրայիլի եւ Իրանի հատվածից։ 24 տարի շարունակ 1, 2, 5 եւ 6-րդ շրջաններում ծաղկում էր զինվորական համազգեստի գողությունը։ Քանի զինվորը քնած էր կամ լոգանք էր ընդունում, նրա համազգեստը գողանում էին եւ ստիպում գնել խանութներից։ Այդպես համազգեստը կորցնելու ժամանակ երկրորդ պաշտպանական շրջանի սպաները բարյացակամ հուշում էին զինվորներին, որ կարելի է Մարտունի քաղաքից այն գնել։ Այս սխեման Արցախցի սպաներին եւ խորամանկ սերժանտներին մեծ եկամուտ էր ապահովում։ Արցախի պաշտպանության բանակը պարտավոր էր 2 տարվա ընթացքում 4 անգամ զինվորներին համազգեստ տրամադրել, յուրաքանչյուր 6 ամիսը 1։ Այս օրենքը խախտելով հիմնականում համազգեստը տրվում էր 2 տարվա ընթացքում 3 անգամ։ Այստեղից անենք եզրակացություն, որ Արցախի պաշտպանության բանակը 24 տարվա ընթացքում գողացել է սեփական զինվորներից մոտավորապես 25% համազգեստ, որը վաճառում էր խանութներում հենց այդ զինվորների վրա։ Ահա թե ինչպես էին Արցախի գեներալները վերաբերում իրենց պաշտպանելու եկած զինվորների հետ։ 10 օրով Հայաստանից եկած զինվորին հասանելի կոտպուսկը գումարի դիմաց էր վաճառվում։
Այդպիսի օդպուս կարելի էր գնել Վաշտի, Գումարտակի, Գնդի հրամանատարներից, Զամպալիտից կամ Շտապի պետից։ Ստեփանակերտի զինկոմիսարիատից բանակից ազատվելն էր սիրուն աչքերի դիմաց չէր արվում։ Պատահական չէ, որ Ստեփանակերտի վայնկոմը մտնում է Արցախի ամենահարուստ մարդկանց հանգյակում։ Արցախի չինովնիկները, հարուստները եւ գեներալները համատարած ազատում էին իրենց որդիներին ծառայությունից։ Ազատվելու պատճառներն էին գիշերային անմիզապահությունը, արվամոլություն, հարթաթաթություն, ամեն ինչ մինչև սեռական անկարողության։ Յուրաքանչյուր զինվոր գիտեր, եթե վճարի $500-ից $700, կարելի է պոստին չկանգնել եւ մշտապես լինել զորամասում, որի շնորհիվ կարող էր վստահ լինել, որ չի զոհվի դիպուկահարի կրակոցից։ Այս արտասովոր բիզնեսը ծաղկում էր հատկապես Հադրութի շրջանում, 2-րդ եւ 5-րդ պաշտպանական շրջաններում։ Եթե դու ապահոված մարդու տղա ես, մուծվի ու նստի զորամասում, իսկ եթե աղքատ ես, ուրեմն ռադդ քաշի պոստեր դիպուկահարի նշանի տակ։ Սրանք են Արցախի կանոնները։ Ղարաբաղյան կլանը ստեղծեց բջջային ընկերություն, որը ձևակերպված էր Սփյուռքից կեղծ մարդու վրա։ Իրականում Ղարաբաղ Տելեկոմի տիրուհին միշտ եղել է Հայաստանի նախկին Ղարաբաղցի նախագահի կինը։ Միայն հիմարներն են հավատացել, որ տվյալ ընկերությունը անծանոթ մարդ է բացել։ Բջջային ցանցի աբոնենտների 80%-ը Արցախի պաշտպանության բանակի ավելի ստույգ Հայաստանի զինվորները։ Բջջային կապի գները 20 անգամ ավելի թանկ էին, քան Հայաստանի գները, եւ զինվորների ծնողները ստիպված Հայաստանից էին լիցքավորում, որպեսզի տեղեկանան իրենց որդիների որպիսությունից։ Դա Ղարաբաղյան ռեկետ էր, երբ բոլորի վրա հաշվի չէր միացրած։ 24 տարի դիրքերում ծառայող զինվորները տարապում էին ջրի պակասից եւ ծարավը հագեցնելու համար ստիպված կեղտաջուր էին խմում։ Արցախի զորամասերից վառելիքի massայական գողության հետ կապված տեղի գեներալները շաբաթական մի քանի անգամ դիրքեր ջուր մատակարարելու փոխարեն մի անգամ էին տանում։ Շատ զինվորներ մահացել են աղիքային վարակից։ Զորամասերում սննդի գողության պատճառով զինվորները սովածությունը հագեցնելու համար կրիա, օձ եւ այլ բաներ էին բռնում, խախտելով սանիտարական նորմերը, օգտագործում էին սննդի մեջ։ Հայտնի են շատ դեպքեր, երբ զինվորները անհասկանալի թունավորումից մահանում էին։ Հայտնի է, որ Արցախի հակաօդային պաշտպանություն կաշառքով էին զինվոր վերցնում։ Դրա համար էլ 44-օրյա պատերազմի ժամանակ խայտառակ եղանք։ Բացի 4-րդ պաշտպանական շրջանի հակաօդային պաշտպանության, մնացած բոլոր կետերը փաթեթավորված էին ոչ պրոֆեսիոնալներով, ովքեր ավելի վաղ զինվորական գործը չեն սովորել, այլ նստել են սարքավորումների կողքը եւ արևայրուկ ընդունել։ Ստեփանակերտում բոլորը գիտեն, որ բլուրների մոտ տեղադրված հակաօդային միջոցների կողքը զինվորները իրենց զգում էին ինչպես հանգստյան տանը։ Շնորհակալություն այն Արցախի կաշառակերներին, ովքեր 24 տարի հակաօդային պաշտպանության շուրջ հարուստ հայրիկների որդիներին էին հավաքում։ Փողի դիմաց Արցախի զինվորականները օթի պաշտպանությունը թողել էին առանց պրոֆեսիոնալների վերահսկողության։ Նույն խայտառակ իրավիճակը ստեղծվել էր տանկային գնդում, որտեղ զինվորների 70%-ը հարուստ ընտանիքներից էին, ովքեր կաշառք տալով իրենց երեխաներին խցկում էին տանկերի մեջ։ Տանկային գնդում ծառայելը 10 անգամ ավելի հեշտ է, չկա խիստ կանոնադրություն։ Դրա համար 44-օրյա պատերազմի ժամանակ հարուստների երեխաները տանկերից դուրս էին գալիս ու փախտում անհայտ ուղությամբ։ Հաճախ տանկային գունդ վերցնում էին այնպիսի զինվորների, ովքեր ընդհանրապես չէին համապատասխանում ոչ տեսողությունով և ոչ էլ քաշով, բայց ինչ արած, փողի հոտը այլ է, և արցախցի գեներալները թքած ունեին պրոֆեսիոնալիզմի վրա։ Եթե կա կաշառք, ապա տանկիստ կարող է դառնալ ընձառյուծը, գետաձին, նույնիսկ բուն։ 24 տարվա ընթացքում ոչ ոք չպատժեց զինվորների տարօրինակ ինքնասպանությունների համար։ Բռնաբարություններ, ռազմբորկաներ, հայաստանցիների եւ ղարաբաղցիների միջև ամենտեղ տեղի սպաները ջրից չոր էին դուրս գալիս, իսկ հավության նոխազը մահացած զինվորներ։ Ոչ մի կասկած չկա, որ ինքնասպանությունների 98% զինվորների կամ սպաների կողմից սպանված զինվորներ են, որոնց մահը ձևակերպվում էր որպես հակառակորդի կողմից դիպուկահարի արձակած գնդակից։ Զինվորների ծնողներին ոչ մի անգամ չընդունեցին նախկին ղեկավարները, նրանց հետ խոսում էին ճաղերի հետևից կամ քմծի ծաղով։ Արցախի պաշտպանության բանակը խափել է Երևանին եւ պրոֆեսիոնալ ռացիաների փոխարեն չինական խլամն է գնել։ 44-օրյա պատերազմի զոհերի մի մասը հենց դրանց պատճառով է, քանի որ մի քանի ժամ աշխատելուց հետո փչանում էին,
եւ զինվորները զրկվում էին կապի միջոցից եւ անհայտ տեղանքում, որտեղ անհասկանալի էր թե ով ուր պիտի գնա։ Արցախում գործում էր գլխին սարքելու համակարգ։ Երբ զինվորին դիտավորյալ ուղարկում էին խաղողի կամ խնձորի հետևից, հետո բռնում էին տեղի ոստիկանները եւ նստացնում բերդ։ Ջուշիի բերդը շատ տանջանքներ, խոշտանգումներ եւ սարսափներ է տեսել։ Հայաստանի ծնողները կլորիկ գումար էին վճարում ազատում որդիներին, որից հետո Գուլիայի Վասյա վիճակ էր։ Այնինչ այստեղ գրված է, սարսափելի խոշտանգումների ընդամենը 1%-ն է։ Ահա թե ինչպիսին էր Քոչարյանի, Սերժի, Սեյրան Օհանյանի, Լևոն Մնացականյանի, Արկադի Ղուկասյանի եւ ամբողջ Ղարաբաղյան կլանի բանակը։ Այս հանցագործությունների մեղավորները անընդհատ ցեղ են նետում Փաշինյանի վրա, որպեսզի իրենց գարշելի դեմքը փրկեն պատժից։ Բայց հանրությանը հայտնի է, որ կարելի է ձգձգել դատավարությունը, փախչել արդարությունից, բայց մոլորակի պատմությունը չգիտի մի դեպք, որ մարդը չի կանգնել Աստծո դատաստանին։ Եվ այնտեղ Ղարաբաղյան կլանը պատասխան կտա մեր զինվորների բոլոր տանջանքների համար։ Հավատացեք ինձ, Ռոման Բաղդասարյան։